Հիմա նայում ենք, թե ինչպիսի բնակարան կարող եք գնել 465 հազար դոլարով Վերին Անտառայինում։ Մինչ դուք կգրեք, թե որքան կարժենար ձեր քաղաքում նման բնակարանը, մենք ցուցադրենք այն։ Շքեղ տեսք ունի, սկսենք այդտեղից, շատ գեղեցիկ վերանորոգում, կահավորում, վաճառվում է հենց գույք տեխնիկայով, ամբողջությամբ պանորամային ապակի, ելք պատշգամբ ունենք։ Ասեմ, որ 125 քառակուսի մետր է, գտնվում ենք երրորդ հարկում, Անտառայինի լավագույն շենքերից մեկն է։ Շենքի սեփականատերը արգելել է շենքը նկարել, բայց մենք դրոնից կադր ունենք, նախորդ նկարահանումներից կդնենք։ Ասենք պրոյեկտի առավելությունները՝ խոհանոցը առանձնացված է, խոհանոցից առանձին ելք ունենք դեպի այս պատշգամբը։ Քիչ բնակեցված է, որ նայում ենք։ Այո, շատ լավ Ջան, այս գնի պահպանված։ մեջ այս խմիչքներն էլ են տրամադրելու։ Ինձ թվում է, որ շատ համոզել է։ Մի քիչ գեղեցիկ։ Բարային հատված է սա առանձնացված, ճաշելու համար նախատեսված սեղան մեծ, Գինիների համար առանձնացված սառնարան։ Սառնարան, ուշադիր նայեք, VRF համակարգ ունենք, այսինքն հովացում ջեռուցումը կենտրոնացված, մուտքը մտնում եք, ապշեցուցիչ գեղեցիկ է, երկու լոգասենյակ, ոչ թե երկու զուգարան, այլ զուգարան լոգասենյակով ցուցադրեմ, քողարկված դռներ ունենք, իսկ հաջորդ լոգասենյակը էլ ավելի մեծ է վանաչկայով։ Եկեք խոհանոցը ցույց տամ նախ։ Տեսեք, կապույտ գույնը ինչքան գեղեցիկ է ինտերիերում նայվում։ Ասեք։ Հիմա հեսա մեր սփյուռքահայերը կգրեն, oh my god, որոշ ժամանակ Հայաստանում էլ լավ տներ կան, Տեխնիկան լավն է, Bosch ապրանքանիշի։ Այս լույսերին էլ ուշադրություն դարձրեք։ Մի քիչ գեղեցիկ։ Երկու պատշգամբներ ունենք։ Այս կողմից էլ Երկուսն են։ Ես նոր նկատեցի, որ շատ լավ նախագիծ է։ Հիշացնեմ, 125 քառակուսի մետր է, գույք տեխնիկայի հետ միասին 465 հազար դոլար, այսինքն քառակուսի մետրի համար կազմում է մոտ 3700 դոլար։ Այստեղ շատ մեծ լվացքասենյակ ունենք զգեստասենյակի հետ միասին։ Եվ սկսենք լոգասենյակից, ես մեծ ուշադրություն դարձրեցի, լողախցիկը ընդարձակ։ Շատ մեծ է։ Վանեջկան, հա, լավ մեծ է, Դիանա։ Արդարացված գին է, վստահեցնում եմ։ Գրեք Փարիզում, Բոստոնում, Նյու Յորքում ինչ կարժենա նման բնակարանը, ովքեր չգիտեն, Վերին Անտառայինը կարող ենք արդեն ասել կենտրոն է, շատ մոտ է Կասկադին, նոր թաղամաս է եւ շատ մեծ պահանջարկ ունի։ Տունն էլ շատ գեղեցիկ է կահավորված, ամեն ինչ ճաշակով արված, կարող եք գալ, բնակվել ու ոչինչ չփոփոխել։ Ես այս օծանելիքից ունեցել եմ, գիտես, նրանից, բայց սա հոտը Վալենտինո։ Հա։ Օխ, լավ նախ կարոտել էի։ Թիթիզ, թիթիզ, տարբեր հոտեր։